Christos haria mi merelos. Anun hor yevortvo yevokpuin serpo amen. Հրյաների զատիկը մոտ էր, և Հիսուս Երուսաղեմ ելավ, և տաճարի մեջ գտավ նրանց, որոնք վաճառում էին արճարներ, ոչխարներ և աղավնիներ, ինչպես նաև լումայափոխներ, որ նստած էին, և չվանից խարազան շինեց, և բոլորին տաճարից դուրս հանեց. Նաև ոչխարներն ու արճարները, իսկ լումայափոխների պղնձադրեմները ցիրուցան արեց և նրանց սեղանները շուռ տվեց։ Իսկ աղավնի վաճառողներին ասաց. «Դրանք այստեղից վերցրեք և իմ հոր տունը վաճառատան մի վերածեք»։ Նրա աշակերտները հետո հիշեցին, որ գրված էր. «Քո տան նկատմամբ իմ նախանձախնդրությունը ինձ պիտի ուտի»։ Հրեաները նրան ասացին, ինչ նշան ցույց կտաս մեզ, թե իրավունք ունես այդ բանն անելու։ Պատասխանեց նրանց Հիսուս և ասաց, քանդեցեք այդ տաճարը և երեք օրվա ընթացքում այն կվերականգնեմ։ Հրեաները նրան ասացին, 46 տարում շինվեց այդ տաճարը, իսկ դու 3 օրում այն վերականգնում ես։ Բայց նա իր մարմնի տաճարի մասին էր խոսում, իսկ երբ մեռելներից հարություն առավ, նրա աշակերտները հիշեցին, թե այդ էր, որ ասել էր, և հավատացին գրքին և այն խոսքին, որ Հիսուս ասել էր։ Զատկի տոնին եղավ այս բանը, բայց ավետարանական բոլոր դրվակները, բոլոր հատվածները, թե ուղակի, ուրեմն բացատրություն ունեն, և թե իմաստ ունեն, և թե նաև այլաբանական իմաստ կամ երկրորդ իմաստ կամ երրորդ իմաստ, չորրորդ իմաստ տարբեր շերտեր ունեն։ Հիսուս այստեղ տաճար ասելով վերջում, ի նկատի ուներ իր մարմինը։ Եվ Հիսուսի աշխարհ գալու նպատակը, չեմ ասում, իր գործերից մեկը, տաճարը մաքրելն էր։ Մարդ տաճարը մաքրելը, որովհետև Պողոս առաքյալն ասում է, դուք Աստծո տաճար եք, Աստծո Սուրբ Հոգին ձեր մեջ պիտի բնակվի։ Քրիստոսի աշխարհ գալու նպատակը մեզ մեղքից մաքրելն էր, մեր տաճարը մաքրել և սրբագործելն էր։ Եվ այս տաճարի քարեղեն, Սողոմոնի տաճարի մաքրումը օրինակն էր դրա, կամ խորհուրդն էր մեր տաճարների մաքրման։ Ասում է, իմ հոր տունը վաճառատան մի վերածեք։ Մի ուրիշ պարագային, ուրիշ տեղ նորից տաճարը մաքրեց, ասում է, իմ հորս տունը աղոտքի տուն պիտի լինի, բայց դուք ավազակների որջի եք վերածել։ Ընդհանրապես ավազակների որջեր էլ պիտի մաքրեր Քրիստոս։ Բայց այստեղ ես ուզում եմ մասնավորել քրիստոնյաների համար։ Հատկապես տաճար է քրիստոնյայի հոգին, քրիստոնյայի սիրտը։ Եվ տաճարը պիտի լինի աղոթքի տուն, տաճարը պիտի լինի Աստված պաշտության մի վայր, բայց մենք ամեն օր մեր տաճարը պղծում ենք, ամեն օր դե կամովի, ակաման ոչ ինչը, կամովի ենք պղծում։ Եվ լցնում ամեն ինչով, բացի աղոտքով, բացի Աստծուց, բացի Աստված պաշտությունից։
մեղքերով։ Գիտեք, մենք երբեմն ընկնում ենք մեղքի մեջ, շատ հաճախ ենք ընկնում, երբեմն ասացի նկատի չունեմ, տարին մի անգամ, ամիսը մի անգամ, շաբաթը մի անգամ, գրեթե ամեն օր, ընկնում ենք ծանր մեղքերի մեջ, և սկսում ենք ցավ ապրել, ավել կամ պակաս, կամ զղջալ, այսպես ասաց։ Բայց մենք շատ քիչ ենք անհրադարձանում, կամ նման ձևով չենք զղջում, մեր Աստծուց հեռացած ապրած կյանքը։ Մենք Աստծուց հեռացած ենք ապրում մեր կյանքը։ Մենք ասում ենք, մենք մեր պարտականությունը կատարել ենք, պատարակի գնացել ենք, մեր մասին է խոսքը, դրսիների մասին չէ։ Դրսիները չեն լսում, բայց ի՞նչ գործ ունենք դրսիներին։ Հələ մեր հարցերը լուծենք, հետո դրսիներին։ Պատարակի գնացել ենք, առավոտյան աղոթքը սարել եմ, երեկոյան արել եմ, եթե անում ենք։ Ավետարանի ինչքան որ պիտի կարդայի կարդացել եմ, վերջացավ։ Մնացած ժամանակ ամեն ինչով զբաղվում ենք Աստծուն մոռացած, որպես կանոն։ Եվ սա հենց մեր տաճարը լցնում ենք ամեն ինչով։ Առևտրով, ավազակությամբ, հայոյությամբ, նախանձով։ Գիտեք, ամենամեծ մեղքը Աստծո հետ չապրված ժամանակն է։ Աստծո հետ չապրված կյանքն է։ Երեք խոսում ենք երանիների մասին և ենտեղ կարդացի եկեղեցական հայրերն ասում են, ամենամեծ առաքինությունը, ողորմությունը կամ ուրիշ բաներ չի, ամենամեծ առաքինությունը հալածանքներ կրել և համբերելն է։ Ճիշտ էսպես էլ ամենամեծ մեղքը կարծում եմ, թե Աստուն մոռացած ապրելնա, նույնիսկ կես ժամ, մի ժամ, երկու ժամ, մենք ամբողջ օրն ենք մոռացած ապրում։ Նույն ժամերգության կամ պատարեքի ժամանակ ենք հաճախ մոռանում Աստուն։ Ուրեմ Քրիստոսն այս վիճակը եկավ փոխելու, եկավ փոխելու և մեր տաճարը մաքրելու։ Փարիսեցիները, հակառակորդները Քրիստոսի ասում էին, ով է քեզ իշխանություն տվել տաճարը մաքրելու։ Որտեղից քեզ այդ իշխանությունը, որ եկել ես, որոշել ես տաճարի մեջ կարգ ու կանոն հաստատել։ Քրիստոսն ասեց, քանդեք այդ տաճարը և ես երեք օրում այն կկառուցեմ, կվերաշինեմ։ Եվ Սուրբ Գիրքն ասում է, որ սա իր հարության մասին էր ասում, որ ես եմ տաճարի տերը, ես եմ տաճարին կյանք տվողը, ես եմ տաճարին հարություն տվողը, քանդված տեղից նորից վերաշինողը, պղծված տաճարը սրբողը, մաքրողը։ Քրիստոս մեր տաճարները մաքրեց մեկ, երբ որ մենք մկրտվեցինք։ Եվ ամեն օր Քրիստոսն ուզում է մեր տաճարը մաքրել ապաշխարության խորհրդի միջոցով։ Եվ Քրիստոս մեր տաճարները վերջնական պիտի մաքրի Սուրբ Հարության ժամանակ, երբ որ մեռելների համընդհանուր հարությունը լինի։ Բայց այդ մաքրելը մենք պիտի ուզենք, և մենք պիտի հասկանանք, որ այդ մաքրելը հեշտ գործ չի, ցավագին մի բան է։ Խարազանով մաքրեց, իսկ խարազանը ցավը պատճառում։ Ուրեմն Քրիստոսի հարությունը, Քրիստոսի աշխարհ գալը, Քրիստոսի գործը մեկ բանի համար էր, որպեսզի մեր տաճարները սրբի, մաքրի և մեզ արժանի անի երկնքի արքայության և հավիտենական փրկության։
բայց այստեղ շատ կարևոր մի հանգամանք կա։ Աստված եկա որ է տանի, մենք թույլ չենք տալիս ճախորանի։ Թույլ չենք տալիս։ Ոչ թե չենք գործակցում, այլ ընդհակառակը հեռու ենք փախնում։ Ո՞նց ենք հեռու փախնում։ Չենք աղոթում, չենք կարդում, ինչպես հարկն է։ Չենք մտածում Սուրբ գրքի խորհուրդների մասին։ Հոգևոր կյանքից հեռու ենք լինում։ Հոգևոր կյանքի շատ հաճախ ձև, պատրանք ենք ստեղծում եւ ինքներս մեզ փորձում ենք խաբել, թե ուրիշներին, թե ինքներս մեզ, բայց առաջերտին ինքներս մեզ։ Բայց Աստծուն խաբել չենք կարող։ Աստված ամեն ինչ շատ լավ գիտի։ Մեկ-մեկ կարդացել եմ, լսել եմ, ասում եմ, երեխաների քրիստոնեական դաստիարակության համար պետք չի որևէ բան անել, պետք է ուղղակի չխանգարել, Աստված ոնց իրենց ստեղծելա, թողնել, որ իրենք այդպես մեծանան։ Մենք դաստիարակությամբ հաճախ խանգարում ենք, խաթարում ենք Աստվածադիր կարգ ու սարքը երեխեքի մեջ։ Մեր պարագային էլ Աստված ուզում է, որ մենք չխանգարենք իրա ծրագրին, ընդամենը։ Չեմ ասում, ընդառաջ գնանք, գործ, մենք ով ենք, որ մի գործ անենք։ Մենք ընդամենը պիտի հնազանդվենք, հանձնվենք Աստծուն եւ չհակառակվենք Աստծուն։ Բայց մեր կամքը միշտ հակառակ Աստծո կամքին։ Աստված մեզ խոնարհության եւ հնազանդության միտք տա։ Շնորանի, որ մենք մտածենք այդ մասին եւ Քրիստոսի հարությունը նաեւ մեր տաճարների հարություն բերի։ Քրիստոս հարյավ իմ մեռելոց։